Կամաց-կամաց մենք հասկացանք, որ այդ մոտեցումը բարեփոխումներ բերելու չի աշխատում։ Կամաց-կամաց հասկացանք, երբ դա տեղի ունեցավ։ Ի նկատում եմ Հայաստանում դեռ այդքան էլ չենք հասկացել։ Ֆինլանդացի փորձագետները զգուշացնում էին, որ շատ մի ոգևորվեք մեր կրթական համակարգով, որովհետև այդ կրթական համակարգը կարող է ձեր երկրում չգործի։ Կա որևէ մոդել, որը ձեր կարծիքով կարող է աշխատել Հայաստանում արդյունավետ։ Պետությունը հոգ չի տանում քաղաքացիների մասին եւ ամեն քաղաքացի ինքը դառնում է պետություն։ Այն համակարգերը, որ մենք այսօր ունենք, ըստ էության չաշխատող կեղծ համակարգեր են։ Ինչքան դաժան վարվեցինք մեր կրթության եւ երեխաների հետ։ Տարիներ շարունակ կրթության ոլորտը ծառայեց որպես աշխատանքի տեղավորման բյուրո։ Կրթությունը սիրում է կենտրոնացում, սիրում է համերաշխություն, սիրում է համախմբում։ Ես չեմ հիշում ինչ որ մի պահ, որ Հայաստանի կրթության ոլորտում եղել է համախմբում։ Չի եղել։ Միշտ ինչ որ ինտրիգներ, այս կուսակցությունը, այն կուսակցությունը, հիմա նախարարը մերոնցից է, հիմա ձերոնցից է։ Կրթության համար պատասխանատու նաև քաղաքական էլիտան ինքը հենց կրթության խնդիր ունի, հետևաբար չի կարող իրականացնել այդպես գլոբալ ծրագրեր, ճիշտ հասկացա։ Այո, ես չեմ հիշում մի իշխանություն, որը կրթության հարցը դարձրել է քաղաքական օրակարգ։ Կրթությունը մնացել է լուսանցքում։ Մենք մի տեսակ կորցրել ենք իրականության հետ կապը։ Ես ակնկալում էի, որ պատերազմից հետո բավական լուրջ քննարկումներ կսկսվեն այն հարցով, թե ինչ դասեր կարող են քաղել այս ամենից։ Շատ կարևոր է, թե դու ինչ արձագանք ես տալիս քո ծախողմանը կամ պարտությանը։ Դու դա փորձում ես քողարկես, հա, ասես դե ոչինչ, եկեք առաջ նայենք։ Մեզ հետ տեղի ունեցող ծախողումները տարիներ շարունակ մենք միշտ փորձել ենք կոչել։ Ո՞վ է համարվել լավագույն տնորեն։ Նա, ով կարողացել է դպրոցում եղած խնդիրները կոչել։ Զինվորը կարող էր փրկվել, սակայն հյուսիս հարավը չտարբերելու պատճառով զոհվում է։ Ի վերջո ով է պատասխանատու։ Պատասխանատվության համակարգ մեր հասարակությունում չկա։ Մեր կրթությունը այդ իմաստով բավական, այսպես թղթե կրթություն է, որտեղ այդ նույն համասարան գնալը բան հաճախ ոչ թե գիտելիքի հմտությունների համար է, այլ նաև այդ թուղթը ունենալու համար է։ Եթե այսօր մենք փորձենք մեր ներուժը համախմբել եւ փորձել տնտեսությունը զարգացնել, դա կբերի արդեն որոշ ժամանակ հետո նաեւ կրթության զարգացման։ Ներդրվեց այդ կոռուպցիոն համակարգը։ Հիմա այլևս մարդիկ չեն ուզում ուսուցիչ դառնալ։ Կտրուկ նվազել է հարգանքը ուսուցիչների նկատմամբ, ուսուցչի աշխատանքը բացի ցածր վճարովի լինելուց, նաև իր մեջ արդեն ներառում է որոշակի այսպես հուսահատության, դեպրեսիայի էլեմենտներ։ Կրթություն ունեցող մարդը չի կարողանում հաջողության հասնել, իսկ կրթություն չունեցողը շատ դեպքերում հասնում է։ Այդ խաղաղության տարիները, որ մենք ունեինք, մենք ցավոք չօգտագործեցինք համակարգեր կառուցելու համար։ Կրթության համակարգի կառավարումը շատ իներտ է։ Չես կարող կրթության համակարգը փոխել, եթե ուսուցիչը ոգևորված չէ, տնորենը։ Որտեղից վերցնել այդ ոգևորությունը։ Այդ ոգևորության կերողը պետքա լինեն կառավարիչները, իրենց կերպարով, իրենց գիտելիքներով, մարդկանց հետ աշխատելու այդ իրենց էներգիայով, եթե մոտիվացիա չկա լավ աշխատելու, որտեղից լավ արդյունք լինի։ Մենք պետք է այսօր ոգևորություն, այսինքն համակարգի ղեկավարները ոչ թե պետքա նստեն կաբինետներում, ինչ որ ընթացիկ հրդեհներ մարեն եւ այլն, այլ պետքա դուրս գան եւ գնան համակարգ։ Կառավարությունից կամ այլ ազգային ժողովից կարծես թե այդ էներգիան չի գալիս դեպի հասարակություն։ Գուցե անհատները, հասարակությունը ինքը փորձի պես ինքնակազմակերպվել այս դեպքում։ Համաձայն եմ։ Հիմա, բայց դա որոշակի առումով ավելի երկար ճանապարհ է։